Նյու Յորքի ամերիկյան պատմության թանգարանում ցուցադրված են բրդոտ մամոնտի, աֆրիկյան սավանաների փղի և գաճաճ փղերի իրական չափսերի մոդելներ։ We have a love affair with elephants that Մենք փղերին շատ ենք սիրում, հավանաբար դա մեզ վերադարձնում է մեր մանկություն։ Այն ժամանակներ, երբ շատերս մեծացել ենք Դոկտոր Սյուսի գրքերը կարդալով, Դամբո կամ Սառցե դարաշրջան ֆիլմերը դիտելով։ Փղերն այն կենդանիներն են, որոնց չսիրահարվելն անհնար է։ Փղերի գաղտնի աշխարհը խորագիրը կրող ցուցահանդեսը բացահայտում է, թե ինչպես են փղերն, այսպես ասած, լսում իրենց ոտքերով, ինչպես են նրանց ականջները սառեցնում իրենց մարմինը և թե ինչպես են նրանք օգտագործում իրենց կոճղերը գործնականում ամեն ինչի համար։ We have an exhibition about elephants. Մեծ կենդանի լինելը հեշտ չէ։ Մենք կարող ենք պատկերացնել եւ ցույց տալ, թե որքան ջուր կամ սնունդ է սովորական փղին կամ աֆրիկյան սավաննայի փղին հարկավոր մեկ օրվա ընթացքում։ Խոսքը բավականին մեծ քանակության մասին է։ Փորձում ենք ցույց տալ, թե տիրելով երկիր մոլորակի մեծ մասին, ինչպես է մարդը կաշկանդում փղերին։ Մենք այս ցուցահանդեսում բարձրաձայնում ենք հարցեր, որոնց մասին բոլորս պետք է մտորենք։ Պետք է ի վերջո հասկանանք, արդյոք ցանկանում ենք, որ ապագայում փղեր ապրեն մեր մոլորակի վրա, թե ոչ։ Հյուսիսային Ամերիկայում փղեր հիմնականում չեն ապրում, ահա թե ինչու, այդ կենդանիները շատ խորհրդավոր են այստեղի բնակիչների համար և անչափ հետաքրքիր ուսումնասիրելու ու բացահայտելու իմաստով։ Բոլիվիայում հավատացյալները գնում են Լապասի գերեզմանատուն նշելու իրենց մահացածների տոնը։ Այդ արարողության ժամանակ նրանք օրհնել են տալիս բոլոր այն գանգերը, որոնք նախորոք խնամքով զարդարել են։ Այդ գանգերը նրանք անվանում են նատիտաներ։ Այս տոնը նաև հայտնի է որպես գանգերի օր։ Լապասի գերեզմանատունը լցված է նատիտաներով, որոնք զարդարված են ծաղիկներով, արևային ակնոցներով, գլխարկներով և ծխացող սիգարետներով ու բոլիվիան խորհրդանշական տերևներով։ Yo le he comprado para estudiar la carrera de medicina. Ես այս գանգը գնել եմ բժշկություն սովորելու համար։ 38-ից 40 տարի ինձ հետ է եղել։ Նա երիտասարդ է, շատ լավ վիճակում է գտնվում։ Վատ տղաներին վատ է վերաբերվում, իսկ աղջիկների սրտերը փորձում է գրավել։ Դրա համար էլ արևային ակնոցներ է կրում։ Դրանցից մի քանի հատ գնել եմ նրա համար։ Նա հոգ է տանում իմ տան մասին։ Այս ավանդույթը, որը կաթոլիկ ու բնիկ հավատալիքների միաձուլումն է, հաճախ կիրառում են երկրի որոշ բնիկ խմբեր։ Լապասի քաղաքային գերեզմանատանը հանգուցյալներ ունեցող ընկերներն ու ընտանիքներն իրենց այցելության ժամանակ տարբեր առարկաներով են գանգեր զարդարում։ Այմարայի, կեչուայի և այլ բնիկ խմբերի ավանդույթներն ու մշակույթները բավականին ամուր են Բոլիվիայում, որտեղ բնիկները մեծամասնություն են հարավային Ամերիկայի սրտում գտնվող այս երկրում։ Լոնդոնի Բաթերսի կոչվող էլեկտրակայանի տարածքում արդեն երկրորդ տարին է ինչ տոնական սահադաշտ է բացվում։ Այդ առիթով ներկաների և հյուրերի համար միջոցառում են կազմակերպել։ Սառցե սահադաշտը, որը ստացել է գլայդ անվանումը, բաղկացած է 3 փոխկապակցված սահադաշտերից, որոնց կենտրոնական մասում մեծ տոնածառ է տեղադրված։ We've been incredibly happy with the response from Մենք անչափ գոհ ենք հանրության արձագանքից։ Մարդիկ շատ են սիրում մասնակցել նման միջոցառումներին։ Անցած տարվա օրինակը նույնպես այդ մասին էր վկայում։ Այս տարի էլ նման արդյունք ենք սպասում։ Բոլոր տոմսերը սպառված են։ Միջոցառման մասնակիցները կարող են նաև կարուսել նստել, օգտվել լիֆթ 109-ը կոչվող ապակե վերելակի ծառայությունից, որն այցելուներին տանում է դեպի էլեկտրակայանի ծխնելու իսկ Լոնդոնում վերևից 360 աստիճանով տեսնելու բացառիկ հնարավորության համար։ 1930-ականների էլեկտրակայանը մատակարարում էր Լոնդոնի էլեկտրաէներգիայի 1/5 մասը, այդ թվում Բուքինգհեմյան պալատին և խորհրդարանին, բայց ավելի հայտնի է նրանով, որ 1977 թվականին Pink Floyd-ի Animals կենդանիներ կոչվող ալբոմի շապիկին լողացող փչովի Ոզի կողքին է պատկերված։ Երբեմնի լքված տարածքն այժմ վերակառուցվել է։ Այնտեղ գրասենյակներ, խանութներ և բնակարաններ կան։ Քյոլնում տրվել է Գերմանիայի կառնավալային սեզոնի մեկնարկը։ Խրախճանքի հազարավոր մասնակիցներ ուրախ երգել պարել են ու գարեջուրը ամբողջնել։ Հարցին, թե ինչպես կարելի է տոնել կառնավալը, քանի որ պատերազմները մոլեգնում են Ուկրաինայում և մերձավոր արևելքում, մասնակիցները պատասխանել են, որ անհրաժեշտ է մի քանի ժամով հետևում թողնել վատ բաները և լավ տրամադրություն տարածել։ Կառնավալը նշել է նորմալ է եւ դա լավ է։ Դա չի նշանակում, որ մենք չենք մտածում պատերազմից եւ բռնությունից տուժածների մասին։ Մաղթում եմ բոլորիս ընկերական խաղաղ կառնավալային սեզոն։ Գերմանական կառնավալը սկզբում մեկնարկում է մեկ շաբաթով, այնուհետև սովորաբար ընդմիջվում է Սուրբծննդյան ժամանակաշրջանի համար։ Հետո նոր տարում նորից սկսվում է եւ տևում մինչեւ մեծ պահքի սկիզբը՝ մոխրոտ չորեքշաբթի։
Բուենոս Այրեսում մի խումբ արկածախնդիր վարորդներ մասնակցել են Ինքնաշեն սայլերով խելահեղ մրցավազքին։ Նրանց քաջալերելու և զվարճանալու համար մոտ 30,000 հանդիսական է հավաքվել։ Մասնակցել է 30 սայլ տարբեր ձևերի մեքենաներով, գինուտակարներից մինչև զուգարանակոնք և արգենտինական շոգեքարշ։ Մրցույթի մասնակիցներին գնահատել են ինքնատիպության, կատարողականության և թեկություններով լի մրցուղին ժամանակին հաղթահարելու հիման վրա։ Շտապօգնության ռետրո սայլը մրցույթում հաղթել է մրցուղին 1 րոպեից պակաս ժամանակում բարեհաջող ավարտելու շնորհիվ։ Հարավային Գերմանիայում ամռանը շինարարության ժամանակ 500-ամյա ձեռքի պրոթեզ են հայտնաբերել։ Մյունխենի մոտ գտնվող Բավարիայի Ֆրայզինգ քաղաքում երկաթե պրոթեզով միջնադարյան կմախք են գտել։ Կմախքի ռադիոացխածնային թվագրումը ցույց է տալիս, որ այն պատկանել է 30-ից 50 տարեկան մի տղամարդու, որը մահացել է 1450-ից 1600 թվականների միջակայքում։ Հնագետ Ամիրա Ադայլեհը գտածոն չափազանց կարևոր է համարում, ասելով, որ այս ժամանակաշրջանից միայն մոտ 50 թևի կամ ձեռքի պրոթեզ է հայտնաբերվել կենտրոնական Եվրոպայում։ Also einmal zeigt das natürlich schon den Stand der Medizin zur damaligen Zeit. Պրոթեզներն այն ժամանակ շքեղություն էին համարվում։ Սովորաբար այդ ժամանակվա պատերազմներում վերջույթները կորցրած մարդը պրոթեզ գրելու հնարավորություն չէր ունենում։ Իհարկե այսպիսի պրոթեզները չէին կարող փոխարինել մարդու վերջույթին, սակայն դրանցով փորձում էին կյանքը հեշտացնել։ Այդ ժամանակվա համար սա բավականին որակյալ պրոթեզ է եղել։ Պրոթեզը նախատեսված է եղել ձախ ձեռքի համար, որում բացակայում է մատի մի մասը, ինչի պատճառը հնարավոր անթամահատումն է եղել։ Տղամարդու ինքնությունը, որը թաղված է զանգվածային գերեզմանում, և թե ինչպես է նա կորցրել ձեռքը, պարզ չէ։ Շատ մարդիկ այդ ժամանակաշրջաններում կորցրել են վերջույթները տարբեր պատերազմների և հակամարտությունների պատճառով։ Տիցերատոպս դինոզավրի 68 միլիոն տարեկան կանգն աճուրդի կհանվի Փարիզի Քրիստիի աշնանային ամենամյա բացառիկ վաճառքում։ Այս տեսակի դինոզավրերն առանձնանում են իրենց 3 եղջյուրներով աչքի ընկնող գլխով։ Խաղաղասեր և բուսակեր այդ կենդանու մարմնի միջին երկարությունը եղել է 9 մետր, քաշը 12 տոննա։ Կանգը հայտնաբերվել է Միացյալ Նահանգների հարավային Դակոտա նահանգում 1998 թվականին։ Նախկին սեփականատերերից մեկը կանգը մկրտել է փոքրիկ Ջեյնը անվամբ, գնահատված է 300-ից 500 հազար եվրո։ 2021 թվականին Լոնդոնի Քրիստի աճուրդում վաճառվել է տրիցերատոպսի գանգ, երբևէ դրա համար վճարված ամենաբարձր գնով 500 000 ֆունտ ստերլինգով։ Լոնդոնի Քյոլնի թագավորական բուսաբանական այգիներում բացվել է ամենամյա Սուրբծննդյան լույսերի ցուցադրությունը, ինչը տոնական սեզոնի նախապատրաստումն է։ Բոլորովին նոր ցուցադրություններում կարելի է տեսնել 3 մետր բարձրությամբ լուսավորված սաղիկներ, կասկադային լույսեր, որոնք կախված են ծառի հովանոցից, և ամենաերկար լուսային թունելներից մեկը, որը երբևէ ցուցադրվել է Սուրբծննդյան տոնին Քյոլնում։ Yeah, it's very creative, as you can well imagine. The light show is designed, and then we take. Դե այս տարի, ինչպես եւ ամեն տարի, մենք աշխատել ենք քրտնաջան նորություններով ու թարմ ցուցադրություններով հանդես գալու համար։ Այս տարի նշում ենք մեր հիմնադրման 11-ամյակը։ Ամեն անգամ փորձում ենք հետաքրքիր նորություններով հանդես գալ մեր այցելուների համար։ Այս տարի 22 ինստալյացիա ունենք, որոնք նոր են մեր այգիներում, իսկ 8 հատը Մեծ Բրիտանիայի որևէ վայրում երբևէ չի ցուցադրվել։ Լոնդոնի Քյոլնի թագավորական բուսաբանական այգիներում տոնական լույսերի շոուն բաց կլինի մինչև 2024 թվականի հունվարի 7-ը։ Մարոտ Հարվերդյան, այլ լուրեր։